Ամանորյա միջոցառումները մեկնարկեցին, ինչը նշանակում է, որ մինչև տարեվերջ բոլոր մանուկները հաճելի ժամանակ անցկացնելու հնարավորություն կունենան։ Հատկապես, երբ քաղաքապետը Անի Կրթության մշակույթի բաժինն արդեն տոնական օրերի տոմսերը բաշխել է դպրոցներին, մանկապարտեզներին, հիմնարկ ձեռնարկություններին։ Մանկական ամանորյա ներկայացումների պակաս Վանաձորի մշակութային օջախներում խոստանում են չի լինելու։ Փոքրիկ թատերասերն այս տարի ևս ընտրության լայն հնարավորություն ունի։ Ամանորը Տիգրանի մոլորակում, տիկնիկային թատրոնում, ուրախ ամանոր, հին ու նոր օրերի երգը և սա դեռ ամենը չէ։ Բազմաբնույթ բազմաբնակ միջոցառումներ, ցերեկույթներ, դիսկոտեկներ, ինչպես նաև ամսի 28-ին Շառլ Ազնավուրյան մշակույթի պալատում հորովել և երգի թատրոն համատեղ համեր կլինի։ Նախակրթարանները ևս տոնական միջոցառումներից անմասն չեն մնա։ Քաղաքապետը Անի ենթակայության բոլոր մանկապարտեզներն ամանորյա շնչով կլցվեն։ Ձմեռ պապի նվերները քաղաքապետը Անի աշխատակիցները կհասցնեն 2200 մանուկների։ Տարվա ամենավերջին օրն էլ նախատեսված է տոնական զբոսանք, այնպես որ քաղաքապետը Անից հորդորում են արագ ավարտին հասցնել ամանորյա գործերը տոներին ակտիվ մասնակցելու համար։ Ամանորի գլխավոր խորհրդանիշ Եղևնին աստիճանաբար տոնածառի է նմանվում շատ շուտով դեկտեմբերի 20-ից հետո այն իր ողջ մայքով կներկայանա վանաձորցիներին։ Լիանա Մխիթարյան, Ազգանուշ Մկրտչյան, Մոլորակ։